Շիրազի փողոցը Երևանից ասֆալտապատում են։ Ասֆալտի ներքին շերտը 6 սանտիմետր հաստության է։ Այդպես է տրված նախագծով, այն երկշերտ է լինելու երկրորդի համար 4 սանտիմետր հաստության ասֆալտ է նախատեսված։ Նոր տեխնիկան թույլ է տալիս ասֆալտապատումը հնարավորինս արդյունավետ կատարել, ավտոմատ կերպով կարգավորում է բոլոր պարամետրերը։ Ես այս ասֆալտ կարգավորում եմ ասֆալտի թեքությունը, հաստությունը ու ջերմաստիճանը։ Ինքը լրիվ ցույց տուրա, այո, քանի մետր կփռեմ, ինչ հաստության կփռեմ։ Հիմա քանի, ինչ հաստության, ինչ մետր է։ 5-2% թեքություն ես կողմ է տված պրոյեկտով, այդպես կփռվի։ Տեխնիկան արդյունքներ էլ ունի, որոնց միջոցով ասֆալտը կարող է տականալ մինչև 120 աստիճան։ Փռելու համար պանջվող ջերմություն է ապահովում, բայց բանվորների գործն է դժվարացել դիտաօրերի պատճառով։ Դրանք ասֆալտի ներքին շերտից բարձր են, ձեռքով են շինարարները հարթեցնում։ Մենք անցյալ տարվանից այս հիմնադարամով Կոմիտաս փողոց ենք հանձնել, հիմի սիգեք աշխատենք, որ ժամանակին հասցնենք, որ մեր քաղաքի համար ամեն ինչն է լավ եղնի։ Կուկան ծագենք նմուշկը վերցնեն, ասֆալտի հաստություն, որակ, խճի հաստություն, որակ, տանինգը Երևան, լաբորատորիա, ստուգման։ Շինարարը պատասխանատվություն կրում է որակի համար, բայց ոչ ստորգետնյա կոմունիկացիոն ցանցերի անցկացման, թե դրանց վիճակը փողոցաշինության ընթացքում ինչքանով հաջողվեց կարգի բերել, արդեն հետագա շահագործման ընթացքում կերևա։ Նախագծողին կոմունիկացիոն ցանցերի սխեմաներ չեն տրվել, շինարարն էլ սպասարկող օպերատորների սխալների ուղմանը չի սպասել։ Պայմանավորվածություն է եղել նախագծողների հետ, ծրագրի ղեկավարի հետ, որ այդ համապատասխան փոփոխությունները, որոնք մենք կատարել ենք, իրենք համաձայնություն են տալ։ Երկար ժամանակվա այդ ջրագծերը, գոյողագծերը արվել են այդ 50-ական, 60-ական թվականները, որ հանձնվել էր Վիոլային, նա իր մոտ նախագծային տվյալներ չի եղել։ Այսինքն կորելա ժամանակի ընթացքում էլ այդ հարցերը առաջանում է, շինարարության ընթացքում առաջանում։ Առանց սխեմաներ ունենալու աշխատանքները միայն ջրագծերին չեն վերաբերել, նույն վիճակն եղել է ցանցի և կապի դեպքում։ Եվս մեկ լուծում, որն արդեն ժամանակավոր է տրվել, խոսքը քաղաքի պատմական միջուկի փողոցներում բացված քյարիզների, ստորգետնյա ջրատարների մասին է։ 5 Գյումրիում կառուցված քյարիզների տեղաբաշման քարտեզ չկա, փողոցաշինական աշխատանքների ժամանակ հայտնաբերված 2 քյարիզները փակվել են առանց դրանց վիճակի ու տեղակայման ուսումնասիրության։ Դադար քարիզեր, ինք կարծիքով ինքը գետնուղի էր, ոչ թե ջրահեռացման համակարգը։ Այդպես պիտի լիներ լուծումը, թե կարելի էր այլ տարբերակ պարզապես ժամ կետեգում։ Չգիտեք ոնց, այլ տարբերակ չկա, այդ քարիզը անընդհատ գնում էր, որ չեն կարող, չգիտեմ, բնակիչներից մեկը նույնիսկ ասում էր, ստեղից մտնում Կայրանից դուրս ենք գալիս, այդ հարցը մենք ոչ լուծենք։ Կոնկրետ ուտեղ փլվել էր, մենք այդեղ լից կարեցինք։ Խորության վրա է գտնվում, եթե աներ, դա մեծ ծավալի աշխատանքներ էր ելնում, այս ժամանակացույցով չէր կարելի, չեն հասնի անել իրանք։ Ամեն դեպքում ձեր կտած լուծումը օպտիմալ է, սա խնդիր չի ստեղծի, հետո ջրի բունը, ստոգենյա ջրերը բարձրանալու։ Չեն կարող ասենք, չեն կարող ասենք, չեն կանխատեսենք, ինչ ընթաց կլինի, որտեղ տվյալներ, որ չկան, ու չես կարող ասել։ Ժամանակավոր եղել լուծումը նաև վթարային տների դեպքում, դրանց առջև մայթերին, շինարները բետոնյա սալեր են տեղադրել, որ անցորդներին պաշտպանեն կիսական չինությունների քարաթափումներից։ Վթարային տներ կա, որ նույնիսկ եթե ես գլդոն եմ իր աշխատանքով, վիբրացիայով աշխատի, հնարավոր է նույնիսկ մի պատը փուլ գա, բայց մենք բետոնից պատեր ենք կառուցել ժողովրդի անցնողների անվտանգությունը ապահովելու համար։ Այդ բոլորը սեպականություններ են, մենք չեն կարող դրանց լուծումը տանք, սեպականատերերի խնդիրն է։ Շիրազին հարակից փողոցները հիմնականում սալիկապատվել են, օգտագործվել են ոչ միայն նոր, նաև հին փողոցների սալիկները։ Իդեպ հայտնի այդ սալաքարերը բրուշատկաները, 40-ականներին Գյումրիի որոշ փողոցներում շարել են գերմանացի ռազմագերիները։ Վերակառուցումից հետո 8 մետր լայնքով փողոցը նեղացել է, դարձել է 5 մետր 80 սանտիմետր, փոխարենը լայնացել են մայթերը։ Շանթեր Ռուստանկերություն, Հորիզոն։